Շնորհակալություն, քննարկվում է Հայաստանի Հանրապետության վիճակագրական կոմիտեի նախագահ և Հայաստանի Հանրապետության վիճակագրության պետական խորհրդի անդամներ նշանակելու մասին հարցազեկուցող առաջին փոխվարչապետ Արարատ Միրզոյան։ Շնորհակալություն, ուրեմն խոսքը վերաբերում է օրակարգի հարց համար 13-ին, ձեր սեղանին է որոշման նախագիծը, համաձայն որի նախատեսվում է Ստեփան Մնացականյանի 2018 թվականի մայիսի 21-ից նշանակել Հայաստանի Հանրապետության վիճակագրական կոմիտեի նախագահ 6 տարի ժամկետով, Գագիկ Անանյանին 2018 թվականի մայիսի 21-ից նշանակել ՀՀ վիճակագրության պետական խորհրդի անդամ 6 տարի ժամկետով, Գագիկ Գևորքյանին 2018 թվականի մայիսի 21-ից նշանակել ՀՀ վիճակագրության պետական խորհրդի անդամ 6 տարի ժամկետով, Նելի Բաղդասյանին 2018 թվականի մայիսի 21-ից նշանակել ՀՀ վիճակագրության պետական խորհրդի անդամ 6 տարի ժամկետով, Վանուշ Դավթյանին 2018 թվականի մայիսի 21-ից նշանակել ՀՀ վիճակագրության պետական խորհրդի անդամ 6 տարի ժամկետով, Լիլիթ Պետրոսյանին 2018 թվականի մայիսի 29-ից նշանակել ՀՀ վիճակագրության պետական խորհրդի անդամ 6 տարի ժամկետով, նշված են նաև այս անձանց առանձին բնագավառ ները, որոնց ուղղությամբ պետք է իրենք աշխատանքները կենտրոնացնեն։ Շնորհակալություն, ես ուզում եմ մեր ուշադրությունը հրավիրել հետևյալ խնդրի վրա, որ ըստ էության մենք քաղաքական այն ուղղությամբ ենք գնում, որ վերանշանակենք վիճակագրության կոմիտեի նախագահին և անդամներին, այս նուրբ համակարգի գործունեության շարունակականությունն ապահովելու մասին, բայց ես ուզում եմ ընդգծել, որ մենք պետք է շատ լուրջ աշխատենք, որպեսզի վիճակագրության կոմիտեի և ընդհանրապես Հայաստանում պաշտոնական վիճակագրության վստահելիության մակարդակը հանրության շրջանում ավելացնելու համար, որովհետև սա չափազանց կարևոր հարց է։ Ըստ էության և գործող օրենսդրությունը և տրամաբանությունը հուշում են, որ վիճակագրության ոլորտը պետք է դուրս լինի քաղաքական կոնյունկտուրայի ազդեցությունից, և մեր կառավարությունը մտադիր է հենց այդ խնդիրը լուծել, և մենք սրա մեջ շանս ենք տեսնում, որ ըստ էության կառավարության փոփոխությունից հետո նոր վիճակագրական կոմիտեն ըստ էության նույնը թողելով ստեղծել է իրավիճակը, որպեսզի բալանսավորված լինի, այսինքն իսկապես վիճակագրական կոմիտեի լիարժեք անկախությունը ապահովի, որովհետև սա օգտակար է նաև կառավարության համար, որպեսզի մենք ռեալ պատկերացում ունենանք մեր գործունեության և արդյունքների մասին։ Ահա սա է մեր մոտեցման հիմնական կոնտեքստը և նպատակակետը, և ես հույս ունեմ, պարոն Մնացականյան, որ կառավարության համաձայնության պարագայում մենք այդ խնդիրը արդյունավետ կերպով կլուծենք։ Եկեք ուղիղ նայենք փաստերին և արձանագրենք, որ հանրությունը միշտ չի և շատ հաճախ կասկածի տակ է դնում վիճակագրության կոմիտեի ոչ թե թվաբանությունը, այլ բովանդակությունը, որովհետև իսկապես մենք վերջերս քննարկումներ ունեցել ենք ազգային ժողովում և գնաճի հետ կապված և մյուս երևույթների հետ կապված, շատ կարևոր է, որ և հանրությունը, և կառավարությունը, և մենք բոլորս ճշգրիտ ազդակներ ունենանք և մեր մտքում չլինի հարց, հիմա այսպես է իրականում, թե այսպես չի։ Այսքանը, եթե հարցեր կան, խնդրեմ։ Մենք տեխնիկական հաղթման վարչապետ, մենք այդ որոշումների նախագծերը պետք է ունենանք, չէ մեզ մոտ։ Ուրեմն պարզաբանվեց, որ օրենքով պետեկամուտների կոմիտեի նախագահի և վիճակագրական կոմիտեի նշանակումների հարցը իրականացվում է օրենքով այլ ընթացակարգով, և այս է պատճառը, այո, ես այդ թեմայով երեք զրույց եմ ունեցել, խոսակցություն եմ ունեցել, բայց մեկնաբանել են իրավաբանները, որ այլ ընթացակարգով պետք է իրականացվի, այս է պատճառը, որ նախնական փաթեթի մեջ դա տեղ չի գտել, բայց ես կարծում եմ, որ մենք պետք է օրենքի մեկնաբանության մեջ ավելի խորանանք և այս հարցերը, այսպեսի իրավիճակները մաքսիմում բացառենք։ Չում պարոն Մինասյան, խնդրեմ։ Հարց ունեմ, պարոն վարչապետ։ Հարց ունեք։ Չէ, ուղղակի ուզում եմ ասել, որ
Արդեն էլեկտրոնային զ է տեղված։ Այո, այո։ Բայց կարծում եմ, որ ընդհանրապես դե, եթե քանի որ կառավարության նիստերը ամեն շաբաթյա ռեժիմով են, իհարկե այդտեղ զուտ որոշակի ժամանակի խնդիր կա, բայց ես ձեզ հետ համաձայնեմ, որ մենք մաքսիմալ պետք է անենք որոշումների վրա հնարավորինս շատ աշխատելու համար, եւ ես հույս ունեմ, որ առաջին փոխվարչապետը նաեւ այս հնարավորությունը լիարժեք կապահովի կառավարության անդամների համար։ Խնդրեմ հարցեր։ Ուրեմն քվեարկության է դրվում որոշման նախագիծ, ովքեր են կողմ, խնդրում եմ քվեարկել։ Շնորհակալություն, որոշումն ընդունվում է, պարոն Մնացականյան, եթե ինչ-որ բան ունեք ասելու, համեցեք։ Խնդրում, հույս ունեմ ասելիքը բարի ցանկությունների իրականացման համատեքստում կլինի։ Փորձեմ արդարացնել ձեր հույսերը։ Հայաստանի Հանրապետության մեծարգու պարոն վարչապետ, Հայաստանի Հանրապետության կառավարության հարգելի անդամներ, շնորհակալություն եմ հայտնում վստահության համար, եւ պարոն վարչապետ, հուսով եմ, որ հնարավորություն կլինի, որ ես ձեր ժամանակը որոշակիորեն օգտագործեմ այդ վստահության խնդիրների մասին որոշ տեղեկություններ տամ։ Ուղղակի շատ հակիրճ ես ներկայացնեմ, որ ողջ աշխարհում վիճակագրական որևիցե ցուցանիշ, երբ որ հրապարակվում է, դա մեկ օգտատիրոջ համար լավ լուր է, մյուսի համար վատ լուր, երրորդի համար որևիցե արժեք չներկայացնում։ Եթե ազատական ժողովրդավարության սկզբունքների վրա խարսված, ազատական տնտեսակարգով երկրներում վիճակագրական ցուցանիշի հրապարակումից հետո քննադատություն չեղավ, նշանակում է մենք արտնացել ենք կամ խորհրդային միությունում 1937 թվականին, կամ ժամանակակից Հյուսիսային Կորեայում, որտեղ իրականությունն այն է, ինչին բոլորն են նայում, եւ ոչ թե այն, ինչ իրականություն է տեսնում։ Ես ներողություն եմ խնդրում հակիրճ տեքստի համար։ Ազգային վիճակագրական ծառայության պաշտոնական կայքեջում ստորին ձախատվածում տեղակայված է մի փաստաթուղթ, որը կոչվում է պաշտոնական վիճակագրության նկատմամբ վստահության պակասի օբյեկտիվ պատճառները։ Ես հիմա չեմ հասցնի դա ասել։ Ես ուղղակի կառաջարկեմ, եթե հնարավորություն կա, դիտարկել, որովհետև դա մշակված է մեր կողմից, եւ Եվրոստատը խրախուսել է, որ Եվրամիության երկրներն էլ օգտագործեն, եւ դա միջազգային փորձառության հիման վրա։ Ներողություն եմ խնդրում ձեր ժամանակն ուշադրությունը վատնելու համար։ Շնորհակալ։ Պարոն Մնացականյան, դե որ այսքան անկեղծացանք, մի բան էլ ես պետք է ասեմ։ Արևմտյան երկրներից մեկի վարչապետը, ես ուղղակի վստահ չեմ, որ լավ եմ հիշում հեղինակը ով է, մի այսպիսի արտահայտություն է արել, ընդ որում, եթե չեմ սխալվում, իր վարչապետ աշխատած տարիներին, նա ասել է՝ կա սուտ, կա լկտի սուտ և կա վիճակագրություն։ Ես հույս ունեմ, որ մենք Հայաստանի վիճակագրական կոմիտեն մեզ բոլորիս կհանի այս տրամաբանությունից, ընդամենը հումոր եմ, հույս ունեմ ձեզ որևէ բանով չնեղացրի, դա ես չեմ ասել, դա իրենց վիճակագրության մասին է, դա Հայաստանի վիճակագրության մասին չի եղել։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, այդ իսկ պատճառով երկրորդ աշխարհամարտից հետո, երբ որ ձևավորվեց միավորված ազգերի կազմակերպությունը 1945 թվականին, առաջին որոշումներից մեկը վերաբերում է նրան, որ պետք է ստեղծվի վիճակագրական հանձնաժողով, որ ողջ աշխարհում միևնույն մեթոդաբանությամբ գործեն վիճակագրությունը կազմեն։ Բնականաբար շատ դժվար հասկանալի է, բավականին բարդ է։ Դրա համար ողջ աշխարհում ընդունված է հետևյալ թեզը, որ վիճակագիրների համար երջանկությունը հասկացված լինել է։ Շնորհակալություն։ Մենք ձեզ երջանկություն ենք մաղթում։ Ամեցեք։ Մենք պարոն Մնացականյանի հետ ազգային հնական կապ չունենք, բայց որպես ՄԱԿ-ում, նախկինում ՄԱԿ-ում մշակական ներկայացուցիչ, պետք է փաստեմ, որ պարոն Մնացականյանը որպես Հայաստանը ներկայացնող ՄԱԿ-ի Չգերության կոմիտեում բավական մեծ հեղինակություն վայելող և Հայաստանը բավական բարձր հեղինակությունը պահող մեր ներկայացուցիչն է եղել, որը մեզ միշտ բավական օգտակար է եղել, նպատակությունը տվել, ես նաև ուղղվում օգտվել ակտիվ և իրեն շնորհակալություն հայտնեմ այդ գործառույթի համար։ Շնորհակալ եմ, նաև դա է պատճառը, որ կառավարությունը այսօր կայացրեց այս որոշումը։